Հինգշաբթի օրը ուշ երեկոյան ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը հրապարակեց մի հայտարարություն այն մասին, որ Հայաստանը դատական գործ է հարուցել Ադրբեջանի դեմ, մեղադրելով այդ երկիրը ռասայական խտրականության բոլոր ձևերի բացառման միջազգային կոնվենցիայի խախտումների համար։ ՄԱԿ-ի դատարանը հայտնում է, որ Հայաստանը իր դատական հայցում պնդում է, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը ռասայական խտրականության է ենթարկել հայերին, որ պետության կողմից հովանավորվող հայատյաց այս քաղաքականության հետևանքով հայերը ենթարկվել են սիստեմատիկ խտրականության, զանգվածային սպանությունների, խոշտանգումների և այլ նվաստացումների։ Այժմ մեր բացառիկ հյուրը Երևանի ստուդիայում Եղիշե Կիրակոսյանն է։ Բարձրացնեմ, պարոն Կիրակոսյան, դուք հիմա ներկայացնում եք Հայաստանի շահերը բոլոր միջազգային դատարաններում, կարող եմ այդպես ասել, առնվազն եվրոպական եւ այսպայն նաեւ ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Հիմա եթե կարող եք մեզ բացատրել այս դատական գործի ավելի մատչելի լեզվով բացատրել, ինչ է դա իրենից ներկայացնում, ինչ նպատակ է հետապնդում Հայաստան այս գործով, ինչ որոշում է ակնկալում դատարանի կողմից, ինչ է պահանջում ընդհանրապես Ադրբեջանից, նյութական փոխհատուցում, պատժամիջոցներ, թե այլ բան։ Դե ՄԱԿ-ի արդարադատության դատարանը կամ արդարադատության միջազգային դատարանը, ինչպես է հայտնի է անվանել, հանդիսանում է միավորված ազգերի կազմակերպության հիմնական դատական մարմինը։ Եվ այդ դատական մարմինը իր ազորությունը իրականացնում է ամեն տարբեր եղանակներով, այսինքն վեճեր պետություն, քննում է վեճեր պետությունների մեջ առաջնային իրավազորությունը եւ իր դերնը, եւ երկրորդ որպես իրավազորության տեսակ խորհրդատվական եզրակացություններն։ Այս դեպքում մենք իրականում գործ ունենք վեճի հետ, այսինքն կա վեճ երկու պետությունների մեջ միջև, որը Հայաստանի Հանրապետության կողմից հանձնվել է ՄԱԿ-ի դատանի քննության, այսինքն ներկայացվել է հայցադիմում, որը հիմնված է դատան իրավազորությունը, այս դեպքում հիմնված է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիայի դրույթների վրա, որտեղ որ նախատեսված է 22-րդ հոդվածում այդ կոնվենցիայի, որ դրույթների, այդ կոնվենցիայի դրույթների կիրառման մեկնաբանման վերաբերյալ վեճ ցակելու դեպքում հնարավորություն կա դիմելու նաև իթիվս այդ միջոցների, որը նաև թվարկված է կոնվենցիայում, դիմելու նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան։ Եվ Հայաստան այս քայլը արել է, և ավելի պարզ լեզվով ասած, սա այն փաստաթուղթն է, որով ամրագրված է, այնպես ասած, միջազգային իրավունքի առանցքային և կենտրոնական մաս հանդիսացող, և կարելի ասել միջազգային իրավունքի իմպերատիվ նորմերի մաս հանդիսացող, կամ այսպես կոչված երկաումնես պարտավորություններ ստեղծող պարտավորությունները, դրույթները, որոնք վերաբերում են ռասայական խտրականության վերացման առասարակ։ Ռասայական խտրականությունը ասելով մենք հասկանում ենք ցանկացած, այսինքն ռասայական, ազգության, էթնիկ ցակման, գույնի մաշկի եւ այլ օբյեկտիվ չափանիշների վրա հիմնված խտրական վերաբերմունքը եւ դրա հիման վրա իրավունքների սահմանափակումները եւ այլն, որը ներառում է ամենատարբեր դրսևորումներ։ Կոնկրետ մեր հայցադիմի մեջ խոսքը գնում է օրինակ էթնիկ զտման մասին, որը որպես դրսևորման եղանակ է, այսինքն Արցախի տարածքի հայաթափման ուված քայլերի մասին է խոսքը գնում, կամ խոսքը գնում է օրինակ մշակութային արժեքների, մշակութային կոթողների կամ հայկական մշակութային ժառանգության վերացման մասին, որը եւս էթնիկ զտման մի տար է։ Խոսքը այժմյան, ասենք, այս պատերազմի արդյունքում խոսքը վերաբերվում է այդ թվում նաև, այո, այդ թվում նաև, ոչ միայն, այդ թվում նաև, որովհետև առասարակ դա կարող է լինել նաև անցյալի, որքանով որ դա ժամանակային առով կընկնի ընդհանուր տրահանբանության մեջ, իրավազորության մեջ, այսինքն իսկ քանի տարվա կդրված կեսա, 10 տարի կարծեք, թե նման բան, եթե նայենք այդ կոնվենցիային կողմերը միացել են, այսինքն Հայաստանի Հանրապետությունը միացել 93 թվականին, Ադրբեջանը միացել 96 թվականին, եւ այս հանգամանքը ամեն դեպքում հաշվի պետք է առնել։ Այո։ Հիմա մենք ինչ ենք պահանջում դատարանից եւ Ադրբեջանից, ասենք, ի՞նչ անեն, լավ, ենթադրենք դատարանը ճանաչեց այդ ամենը, ընդունեց, որոշեց, որ Հայաստանի հայցադիմը ճիշտ է, արդարացի է, ի՞նչ պետք է որպես պահանջում ենք, որպեսզի դադարեցնի հայացած խոսքը, ատելության խոսքը, ատելության քարոզը, որը ցավոք սրտի համակարգային բնույթ է կրում այսօր Ադրբեջանում ամենաբարձր մակարդակով, եւ դա կարելի ասել դարձել է ամենօրյա գործելավոճ,
ամենաբարձր քաղաքական ղեկավարությունից սկսած, մնացած ավելի ցածր, ավելի միջին ուղակի պաշտոնյաներով, քաղաքական ներկայացուցիչներով, հասարակական տարբեր խմբերի ներկայացուցիչներով, առնվազն դադարեցնել և հետագայում կրկնել նմանատիպ խախտումներ, ինչպես նաև խոսքը գնում է իրավունքի խախտման կամ միջազգային իրավական պարտավորությունների խախտման ընդունման փաստի մասին, այսինքն անգլերեն ասած acknowledgement-ի մասին, որը շատ կարևոր հանգամանք է Հայաստանի Հանրապետության համար, դա փոխհատուցում, որը հա, դրան կգամ։ Այո, acknowledgement-ը, որը կարծում եմ դա առանցքային է, այսինքն որ դա կարող է դրսևորվել ընդհանուր նեղություն խնդրելու միջոցով, միջազգային հանրապետության դա տարածված նաև դրսևորում է acknowledgement-ը եւ նաեւ բնականաբար հատուցման, որովհետեւ այս խախտումների հետևանքով 100 հազարավոր մեր հայրենակիցների պատճառվել են վնասներ, և խոսքը վերաբերում է թե նյութական և թե ոչ նյութական վնասներին, որովհետև նմանատիպ խախտումները բազմաթիվ են, բազմատեսակ են և շատ որակական տարբեր են, և դրա համար նաև պահանջվել է հատուցում, պարզ է, այս փուլում դեռ վաղ է խոսել դրա մասին, որովհետև նախ դատական գործընթացը նոր է սկիզբ առնում, և նշեմ նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունը բացի հիմնական հայցադիմում ներկայացնելուց նաև ներկայացրել է հրատապ կամ այսպես կոչված միջանկյալ միջոց կիրառելու մասին դիմում, խնդրանք դիմում, խոսքը վերաբերվում է ընդ եվրոպական դատանի պրակտիկայից վերջին ամիսների գիտենք արդեն հանրությանը հայտնի դարձած միջանկյալ միջոց արտահայտությունը կամ եվրոպական դատանի լեզվով ասած անգլերեն interim measure, այս դեպքում ՄԱԿ-ի դատանի լեզվով կամ տերմինաբանությամբ դա կոչվում է provisional measure կամ պայմանական միջոց կամ միջանկյալ միջոց նույնը, որը իմաստը կայանում է նրանում, որ մենք խնդրել ենք, որպեսզի դատարանը կայացնի որոշում և պարտավորեցնի Ադրբեջանին ձեռնպահ մնալ մի շարք գործողություններ, որոնք հայցի առարկան են, դա ավելի արագ պետք է լինի պարզը, քան հիմնական գործի քննության ընթացքն է, որովհետև գործի քննությունը կարող է տևել, ոչ թե կարող է տևելու է տարիներ, նաև հաշվի առնելով դատարանի կողմից նմանատիպ կոնվենցիայի հիման վրա քննած այլ գործերը, և առնվազն փուլայնություն կարող է լինել, չգիտենք այս պայթերությամբ ինչ կլինի, որովհետև կարող է լինել միգուցե կլինի իրավազորության փուլ, այսպես չեն կարող ասել, միգուցե կարող է նաև հետո լինի ըստ էության գործի քննության փուլ, դա արդեն ընթացքը ցույց կտա, որովհետև այս պահին դեռ միայն Հայաստանի դիմում ունենք ներկայացրած, և ունենք նաև արձագանք Ադրբեջանից պաշտոնական, որ իրենք իրեն պատրաստվում ներկայացնել, որը ակնկալելի է։ Ես գուցե դրա մասին էլ խոսենք։ Հիմա Ադրբեջանն է, նույնքերպ մեղադրում է Հայաստանին, հակնդեմ հայց է ներկայացրել, Հագայի դատարան, նույն դատարան, նրանք էլ կարող են ասել, որ հայկական ուժերի հարձակման հետևանքով հազարավոր ադրբեջանցիներ թողել են իրենց տները, ստիպված են եղել հեռանալ, պաղստական են դարձել և անվերջ են դա ասում, գիտեք, իրենց պաղստականների ճամբարն են բոլորին տանում ցուցադրում, և իբրև արձագանք նրանք ասում են, որ այդ ադրբեջանի ագրը ներկայացուցիչ Լեյլա Աբդուլլաևա, հիմա ես ընթերցեմ, որ Ադրբեջանը փաստաթղթավորել է ադրբեջանցիների բռնի արտաքսման, դաժան վերաբերմունքի, խոշտանգումների, էթնիկ պատկանելության հիմքով սպանությունների դեպքեր. Այ ինչպես եք պատասխանելու, ինչպես է լինելու այս ամենը, դուք փաստորեն դուք էլ պետք է պատասխան տաք դրա համար, չէ՞, ոնց է։ Այո, իհարկե։ Նախ, եթե չեմ սխում, դեռ տենց հայց չեն ներկայացրել։ Իրենք կարծես գրել էին, որ հոտակա ուրեր ես պատրաստվում էին, ես պաշտոնական որոշ կարճ հաղորդագրություններից այդպես հասկացա, երբ որ ստանանք հայցադիումը, ծանոթանանք բովանդակության, թե ինքն ինչ են պահանջում, ավելի հստակ կարողանանք պատասխանել, թե ինչ հիմնավորվածություն ունի, որովհետև մինչև ամեն ինչ կարող ենք խոսել այս դեպքում, այսինքն կարող ենք գնալ շատ այդ պատմականորեն և խոսել ամեն ինչի մասին, նախ պետք է հասկանալ ինչ ապացույցներ ներկայացնում, որովհետև ամեն ինչ չէ, որ հիմնավոր է, երկրորդ պետք է նաև հասկանալ, թե արդյոք ներկայացված պահանջները կընկնեն դարակայական առումով հարասական հատրականության վերահսկման կոնվենցիայի շրջանակների մեջ, որտեղ դա շատ կարևոր է, այսինքն հարասական հիմքը խախտման, այստեղ առանցքային է, այսինքն ցանկացած խախտում չէ, որ կարող ենք բերել ՄԱԿ-ի դատանի քննությանը, ուղղակի դա, այդպես ասեմ, իրավականորեն սխալ կլինի և պարզ է Հայաստանի Հանրապետության կողմից դա աջակցող չի արվի։ Ամեն դեպքում դրա կգա արդեն հայցադիումը կստանանք, եթե ժամանակ ավելի առարկայական կխոսենք, եթե ստանանք։ Պարոն Գերգոզյան, մենք գիտենք, որ Հայաստանը վաղուց էր պատրաստում նման հայցադիում ներկայացնել, հենց նույն միջազգային դատարան, բայց
բացատրությունն այն է, թե ինչու չեն ներկայացրել, որ մտավախություն ունեցել, որ դա կարող է ինչ-որ ձևով խոչընդոտել բանակցային գործընթացին և ընդհանրապես կարող է, ասենք, այլ հետևանքներ ունենալ, ոչ այնքան ցանկալի Հայաստանի համար։ Ինչպես եք դուք հիմա, ինչու եք այդ դեպքում դուք նման մտավախություն ունեք, թե չունեք։ Ես կարծում եմ, որ նմանատիպ իրավական ընթացակարգեր նախաձեռնելը Հայաստանի կողմից հատկապես այս իրավիճակներում շատ կարևոր է, միջազգային իրավական պրոցեսներ նախաձեռնելը, որովհետև նմանատիպ եղանակով պետությունը դրսևորում է իր միջազգային իրավական դիրքորոշումը և հստակ դիրքորոշումը, որը շատ կարևոր է նաև հարցերի ձևակերպման և պահանջներ դնելու նպատակով, երևի եթե նման քայլ չեն կատարում միջազգային հանրությունում կամ միջազգային ասպարեզում, հասկացված չես լինում այլ գործընկերների, այլ հանրության անդամների կողմից, որը կարծում առանցքային դրա համար միջազգային հարաբերություններում միջազգային իրավական գործիքակազմը օգտագործելը պետության կողմից, հատկապես Հայաստանի նման փոքր երկրի կողմից, կենսական է, հատկապես այսօր։ Եվ ընդհակառակը ես կարծում եմ, որ նմանատիպ գործիքների կիրառումը միգուցե ուշացած է, համաձայն եմ, բայց կարծում եմ դրա նեգատիվ հետևանքները ոմանք կարող էին ասել, որ կարող ենք դրա հետևանքով ստանդարտ նաև հակընդդեմ հայցեվել, բայց դա կարծում եմ արդարացում չէ այդ քայլին չգնալու համար, որովհետև եթե մենք վստահ գիտենք ու տեսնում ենք ամեն օր կատարվող ցցուն, չգիտեմ, ապացուցներով խախտումներ, կոպտագույն խախտումներ ու ակնհայտորեն այդ կոնվենցիայի տրամաբանության տակ ընկնող խախտումներ, ատելության խոսք ամենօրյա ռեժիմով, ատելության խոսքի հիման վրա կատարված կամ էթնիկ հողի վրա կատարված խախտումներ մեր ազգահայրենակիցների նկատմամբ, չգիտեմ, էթնիկ հողի վրա հիմնված սպանություններ և ատելության քարոզ, կարծում եմ մի քիչ անտրամաբանական կներ մեր կողմից քալ չձեռնարկել, որովհետև ի վերջո պարզ է, որ վերջնական նպատակը դատարան գնալու խախտում ճանաչեր և հատուցում ստանալն է, բայց նաև այդ ընթացքում դա նաև օգնում է, կարծում եմ, ընդհանուր իրավական, այսպես ասած, մոտոցունները ավելի բյուրեղացնելուն, որը կարծում եմ այսօր կրկին անհրաժեշտ է։ Այո, պաստորեն, հիմա Հայաստանը տարիներ շարունակ շատ պասիվ է եղել այս իմաստով, թեև մի անգամ կարելի ասել այդ ցեղասպանության հարցով միջազգային դատարանում ինչ-որ մի փորձ կատարվեց, բայց ես, օրինակ, Ադրբեջանը անվերջ խոսում է իր պաշտականների մասին, շուրջ 1 միլիոն պաշտականի մասին է խոսում և ճամբար է այնտեղ կառուցել, ասենք թե քաղաքից դուրս, և անվերջ այդ մասին է խոսում, և մենք ունեցել ենք շուրջ 500,000 պաշտականներ Ադրբեջանից, 250,000 հայեր, ասենք, ստիպված են եկել, եղել, լքել իրենց տները Բաքվի, չէ, Բաքվի պոգրոմները, Սումգայիթի պոգրոմները, այս մասին բազմաթիվ փաստաթղթեր կան, բայց որևէ բան ներկայացվել է այս նույն դատարաններում, ինչու չի արվել, դուք ինչ բացատրություն ունեք այստեղ, եթե տեսնեք ինչն է պատճառը։ Կդժվարանամ բացատրությունը տար, կփորձեմ իհարկե հասկանալ, թե ինչ է, որովհետև… Օրինակ, հիմա հենց Միացյալ Նահանգներում կա Բաքվի հայ համայնքի, այսպես փակ, իհարկե շատ համայնք է, դա նրանք իրար հետ են շփվում, իրար հետ, բայց դա ողբերգություն է, այն ինչ-որ ուրեմն տեսնում ենք մենք այնտեղ Միացյալ Նահանգներում Բաքվի հայերի այդ համայնքը, որևէ կերպ այս ամենը, որևէ կերպ միջազգային ացիաներում չի արտացոլվել։ Նայեք, այն հիմնական ացիաներից մեկը որտեղ, որ օրինակ այդ հարցերը կարող էին բարձրացվել, միգուցե եվրոպական դատարաններ նաև, որտեղ, որ հենց մարդու իրավունքների պաշտպանության շատ ավելի անմիջական մեխանիզմ է, որովհետև ՄԱԿ-ի միջազգային դատարանը մի փոքր ավելի միջպետական վեճի լուծման հարթակ է, չնայած որ ՄԱԿ-ի միջազգային դատարանը ևս կարող է շատ ավելի հարթակ ծառայել մարդու իրավունքների հարցերի առաջխաշման համար, բայց եվրոպական դատարան, օրինակ, այդ հարցերը չբարձրացնելու պատճառը տարբեր կարող է լինել, օրինակ, մենք ունենք իր դեպքեր, գիտեք հայտնի գործերը, Սարգսյանն դեմ Ադրբեջանի վճիռը եվրոպական դատարանի և Հայաստանի դեմ Չիրագով և Այլոկ դեմ Հայաստանի վճիռները, որոնք
համապատասխանաբար վերաբերվում է 90-ականների սկզբի ռազմական գործողությունների հետևանքով կատարված խախտումներին, եւ դա չնայած որ այդ ժամանակ ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը ԵԽԱ-անդամ չէին եւ չկար որևէ իրավազորություն, այնուամենայնիվ դատարանը քննեց գործը եւ համարեց, որ բացառիկ համարեց, բայց համարեց, որ շարունակական բնույթ կրելով այդ իրավազորության տակ է ընկնում խախտման հետևանքները, եւ հետեւաբար քննեց եւ ճանաչեց, որ արկա եղել խախտում, որը չի վերացվել։ Հիմա այս պարագայում, եթե խոսում ենք ավելի հետ գնացած իրավիճակների մասին, մի փոքր դժվար կլիներ նման հետ գնալը, հաշվի առնելով դատանի վերջին զարգացումները, բայց այդ ձերնաշած բոլոր փաստերը, այսինքն որոնք վերաբերում են թե հայկը հայերի պոգրոմներին Բաքվում, Սումգայիթում, նաև Գանձակում, նաև Մարաբայում, շատ կան այդտեղ, հա։ Շահագրգռություն ունեմ, այդա իմ մորաքույրս Բաքվում էր ապրում։ Ես հասկանում եմ, հա։ Ընտանիք ուներ եւ նրանք մինչեւ վերջին օրը նա ուրեմն մնացել, այլևս շատ վտանգավոր է եղել մնալ այնտեղ, նա ստիպված է եղել շուրջ 80 տարեկան կին թողել եւ գնացել է Մոսկվա։ Մենք չենք Այդպեսի բազմաթիվ դեպքեր կան։ Այս պահին նաև այդ ուղղությամբ ուսումնասիրություններ մենք անում ենք, որովհետև նաև որոշակի փաստաբանական աշխատանքների իրականացման շրջանակ, նաև դրա մասին ենք մենք դրա այդ հատվածի վրա են կենտրոնանում, որոշակի հանդիպումներ ունեցել ենք Բաքվից փախստականների հետ եւ նաև իրենց հետ որոշակի կոմունիկացիաներ եղել են, բայց ուզում ասել ես ապագայում չեմ բացառում, որ այդ ուղղությամբ էլ որոշակի զարգացումներ կարող լինել կամ քննարկումներ։ Քանի որ մի տեսակ այս թեմային անդրադարձում բազմաթիվ հայեր կան, տասնյակ հազարով, որոնք ունեն իրենց սարազատների գերեզմաններ հենց նույն Բաքվում։ Իմ քերին օրինակ նույնպես թաղված է Բաքվում, եւ ոչ մի հնարավորություն չկա, որ մարդիկ գնան այնտեղ տեսնեն, այցելեն այդ գերեզման, ընդհանրապես այցելեն Բաքու, տեսնեն այն հայկական թաղամասը, որ ժամանակին կոչվում էր, իրենք անվանում էին Armenikent, հայկական մեծ թաղամաս է եղել, եւ այս ամենը չկա այսօր, եւ դա արձանագրված չէ որևէ միջազգային փաստաթղթում։ Ամեն դեպքում եկեք շատ, այսպես ասած, պեսիմիստական դրան չմոտենանք, որովհետև նաև այս վարույթը, որ մենք հարուցել ենք ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում, կարող է նաև հարթակ ծառը, մի հնարավոր է։ Ես այս պահին չեմ ուզում շատ փակուղեր բացել, բայց որովհետև ինքը կարծում եմ հայցադիմումը բավականին ծավալ ունի, եթե հայցադիմումը ծանոթանաք, ինքը խորքային շատ կետեր ունի, եւ պահանջների, որ նայեք, թե ինչ պահանջներ է Հայաստանի Հանրապետությունը տնում, տարբեր շերտային պահանջներ է դրում, իհարկե չեմ կարող այս պահին շատ բան ասել, նաեւ որոշակի սահմանափակումն է, որպես ներկայացուցիչ։ Ռամիլ Սաֆարովի դեպքը ինչ որ կերպ արտացոլվել է այնտեղ, առանցքային է, դա ատելության ամենա այդպես ցայտուն ապացույցներից մեկն է, այնպես մարդը վերադարձավ Ադրբեջան, նրան հերոսի ուրեմն ընդունելություն կազմակերպեցին, տվեցին ամեն արտոնություն, դա նույնպես երիտասարդ է, եւ այս ռազմավարի պուրակը, ինչ այդ մասին ինչ կա, իհարկե կա այդ մասին, իսկ օրինակ այս պուրակը անհապաղ փակելու պահանջ կա, եւ դա հնարավոր է այդ միջանկյալ, հուսով ենք հնարավոր կլինի, մենք որպես պահանջ ներ առել ենք դրա միջանկյալ միջոցի կամ այդ հրատապ միջոցի պահանջի մեջ, որ փակել, այո, նաեւ ռազմավարի պուրակը կամ կասեցնել առնվազն գործունեությունը, որովհետեւ այո, դա շատ օգող եւ անոր արդեն մանուկ պատանիներին են, մանկապարտեզներից են տանում արդեն ցուցադրել այդ երեխաներին, սարսափելի։ Չէ, դա սարսափելի եւ դա պանջներից մեկն է, եւ հուսով ենք, որ այստենք ամեն դեպքում մենք հստակ նաեւ ապացուցներ ներկայացնենք։ Ձեր կարծիքով, այ երբ կարող է որոշում կայացվել չհաշված այդ միջանկյալ որոշումը, լավ, այդ մասին էլ կարող եք խոսել մոտավոր ժամկետներ նշել, բայց ընդհանրապես դուք քիչ առաջ ասացիք տարիներ կարող է տևել, բայց միջազգային պրակտիկան ինչ է ցույց տալիս նման դեպքերը։ Ձեզ օրինակ բերեմ, եթե չեմ սխալվում, մենք ունենք մեկ օրինակ, առնվազն մի քանի օրինակ ունենք այս նույն կոնվենցիայի հիման վրա տարված գործերի, մեկը Վրաստանն դեմ Ռուսաստանի գործներ, որը ավարտվեց յուրիդիկցիոն ընդունելության փուլում, քանի որ դատանը չհամարեց 22-րդ հոդվածի պայմանները բավարարված, որպեսի գործընթացների համարվի, եւ այդտեղ ավարտվեց, դա դրանից հետո մենք ունեցանք հաջորդ գործերը, որոնք Քատարն դեմ Միացյալ Էմիրությունների գործներ, եւս նույն Ռասական Խտրականության Կոնվենցիայի հիման վրա,
որևէս իրավազորություն դատարանը չճանաչեց, վճիռը կայացվեց վերջերս, վերջերս ասելով ի նկատի ունեմ այս տարվա կայացված վճիռի մասին էր խոսքը, եւ այնտեղ ևս խոսքը վերաբերվում էր որոշակի ազգային պատկանելության հիմքի վիմամբրախատրականությանը, որովհետև nationality տերմինի մասին է խոսքում, որը ավելի շատ քաղաքացիություն է ուղված, եւ այստեղ դատանը գտա, որ դա որպես հիմք նախատեսված չէ, եւ դա կարծում եմ որոշակի օրենքը վատարացի էր, եւ ունենք Ուկրաինան ընդդեմ Ռուսաստանի գործը, որի վերաբերյալ ընթացքը ավելի խոր ավելի խորացել է հիմա, քանի որ մենք այս գործով ունենք դատանի իրավազորությունը ճանաչելու մասին վճիռ 2019 թվականի նոյեմբերին, եթե չեմ սխալվում, կայացվեց այդ վճիռը։ Դատանը պետք է ճանաչի, որ այս գործը իր իրավազորությունը, նայեք, այսպես է լինում, երբ որ Ուկրաինան դիմել էր, հայցադիմում էր ներկայացրել դատարան, դրան հակընդդեմ Ռուսաստանի ընդհանրակ ներկայացրել պատասխան եւ առարկել էր դատանի իրավազորության վերաբերյալ։ Այդ դեպքում դատանը սկսում է առանձին առույթով քննել իրավազորության հարցը, եւ դա կարող է մի քանի տարի տևել, հետո կայացնում է որոշում արդյոք ունի թե չունի իրավազորություն, որին հաջորդում է նոր ըստեյության գործի քննությունը, այսինքն ըստեյության խորանում գործի քննության մեջ։ Հիմա ուկրաինական գործով ունենք իրավազորության կճանաչման վերաբերյալ որոշում, որովհետեւ դատանը այնտեղ առարկություններ է ներկայացրել Ռուսաստանի կողմից, արդյոք այդ 22-րդ հոդվածի բանակցելու պահանջները պահպանվել են, թե չեն պահպանվել, եւ այլն, այդ բոլոր հանգամանքները կան։ Եվ առնվազն տևեց կարծես 3 տարի այդ իրավազորությունների փուլը։ Հիմա արդեն դեռ ընթացքի մեջ է ըստեյության գործի քննության փուլը, այո։ 3 տարի։ Հա, առնվազն։ Պետք է սպասենք մինչև, բայց այդ դեպքում որն է, ես հասկանում եմ, որ շատ կարևոր է իհարկե ունենալ այս ամենը ի վերջո, վերջապես Հայաստան արդեն բոլոր իր քաղաքացիների իրավունքների ոտնահարման այդ դեպքերը փորձում է այլ պետությունների կողմից հիմա փորձում է փաստաթղթավորել եւ ներկայացնել միջազգային աջաններին, ինչը շատ կարեւոր է։ Ինչը չի արվել, ինչ Ադրբեջանը արել է ի դեպքում։ Ադրբեջան այսօր ունի 4 բանաձև ՄԱԿ-ի կողմից ընդունված Լեռնային Ղարաբաղի հարցով։ Իսկ ասենք տարիներ դրանք չէին իհարկե գործում, բայց մի օր գործեց, տեսակ հիմա երբ Ղարաբաղյան պատերազմը սկսվեց, միջազգային համայնքը ընդհանրապես լռեց որևէ բան, այսինքն նրանք համարում էին, որ Ադրբեջանը իրավունք ունի այդ տարածքները հետ վերցնել, որովհետև ՄԱԿ-ի բանաձևով այդ տարածքները ճանաչված էին իբրև Ադրբեջանի տարածք, խոսքս Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների մասին է։ Բայց հիմա մենք, դուք կարծում եք, որ սրանք նույնպես կարևոր դեր կխաղան, ասենք հենց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցում։ Ես կարծում եմ, այո, չփացեմ փակկծերը, բայց կարծում եմ արդեն մարդիկ, որ ուշադրություն դարձան, թե ինչ տիպի փաստաթուղթը կհասկանան, ինչի նկատիք ունեմ ես, բայց վստահ եմ, որ էական կլինեն, եւ այստեղ կարծում եմ շատ կարևոր, ինչու է կարևոր, ժամանակը շատ է տևելու, պարզ է, նաև ռեսուրս եւ ջանքերը պահանջելու այս ամբողջ process-ը, որը պահանջել է թե իրավաբանների ջանքեր եւ թե գիտնական հետազոտողների ուսումնասիրողների ջանքեր եւ թե ամիջական շատ մեծ քանակի աշխատանք է սպասվում, եւ վստահ ենք, որ այդ աշխատանքը արդեն ԱԱԳ-ին նաեւ աշխատանք կատարված է եւ բավականաչափ ապացուցական նյութեր ուսումնասիրված եւ ամբողջացված են եւ դեռ շարունակվել են դրանք, բայց սա նաև ենթադրելու է այլ ուղություններով տարբեր իրավական, այսպես ասած, ուղությունների զարգացում, որը կարծոմի նպաստը լինելու Հայաստանի արտաքին քաղաքական ուղությունների։ Հայերը չեն կարող իրենց անվտանգ զգալ Ադրբեջանի կազմում։ Առաջնային, օրինակ դա, օրինակ հենց առաջնային դա, որտեղ այս գործը կարող է հենց դրան կարող է նաև հանդիսանալ, կարող է նաև այդպես լինել, որովհետև այս պայն կարող է նաև այդպես լինել, կարող է այդպես լինել, որովհետև իրականում այս մենք այդպեսի, ասենք, փաստարկ ընդհանրապես թե դեռ չկա նման բաներ գործում, հետևա տրամաբանությունն է, եթե մենք ճավալի բացեմ ոչ թե փակեցել, այլ շուտ փորձեմ բացատրել այդ տրամաբանության մեջ, եթե մենք այսենք ներկայացնում դատանին ու խնդրում ենք դատանին, որ ասում ենք, որ դատարան մենք ունենք այս ապացույցների ծավալը, ունենք խնդիր, որովհետև կա հստակ ատելության խոսք ու կա հստակ էթնիկ ատելություն, հայերի նկատմամբ կա ամբողջ համակարգային ատելություն, ու եւ դա այդ պայմաններում
ուղղակի առնվազն հարցական պետք է դառնա այդ հարցը, այսինքն ինչպես ենք պատկերացնում, այսինքն դրա համար կարծում եմ, որ ցանկացած հարց կամ ցանկացած քայլ անելու զուգահեռ այս process-ը պետք է գնա, այսինքն այս իրավական process-ները առանցքային կարևոր են եւ դա Հայաստանի համար կենսական է։ Իսկ թիմ կա, այսպեսի։ Այո, իհարկե կա։ Թիմը աշխատում։ Կա, իմ ավելի կարևորը թիմ կա, այո։ Եվ սա լինելու է ամենօրյա աշխատանք անպայման դատարանի հետ, նրանք հարցում են ուղարկելու եւ կա երևի աշխատակազմ կամ չգիտեմ ինչպես է սա աշխատել։ Այս պայն կա աշխատակազմ։ Միայն կառավարության իրավաբաններ են, թե նաեւ ներգրաված են մասնավոր միջազգային իրավախորհրդատվական ընկերություններ, նաեւ միջազգային իրավախորհրդատուներ, որովհետեւ նմանատիպ ծավալի աշխատանքի բավականին այո։ Չէ, կարող հարաբերական։ Կտեսնենք կարծում շուտով, երբ որ արդեն process-ները հարաբերականին գնան, կարծում բոլորս կտեսնենք, որովհետև կան, չէ, իրականում նմանատիպ իրավական process-ներ սկսելիս դա անհրաժեշտ պայման է կարծում, որովհետև չենք կարող մենք այդպես։ Պարոն Կերոսյան, իսկ դուք երբ ներկայացրեցիք այնտեղ էի քաղաքայում, չէ՞։ Ինչպես, երբ որ օրնակ ներկայացրել։ Ներկայացրել եմ սեպտեմբերի 16-ին։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, շատ շնորհակալություն հետաքրքրության համար, կսպասենք արդյունքներին։ Շնորհակալ։ Հաջողություն։